ayrıntıları Tanrı'nın nektir. Tanrı'nın depi Amerikan şah. Kanıyoruz kozgana da Amerikan kazma kendisinde imasın. Neden çeyi karof den benel Amerikan şahin. Neden binilo Amerikan kalkatsineri ve aşkatelo peytüçan hep. Amerikan peytüçan şahı ayso telagrımı Türkiye'nin orbesi vorilse meyke vorilse hartsov çeneri. Yev Հարցը սենատ մտցներ, կոնգրես մտցներ, ճանաչել, մյուս հարցերը, սա հենց թուրքական կառավարության ուզած խաղն է։ Սա պետք է մենք պարզ բոլորս հասկանանք։ Եթե հարցը չի գնում փոխհատուցման, մնացածը զգացմունք է։ Եթե սենատի ճանաչումը չի տալիս որից է հարցի լուծում, ինքս միշտ ասել եմ, նորից եմ գտնում, լինելով ավանդական կազմակերպության ներկայացիչ, ես գտնում եմ, որ որևիցե սենատ, կոնգրես, գյուղապետարան, որ ճանաչում են մեր ծերասպանությունը, դա առաջին դերքին պետք է իրենց ժողովրդին, իրենց գալիք սերունդին, որ բացատրեն այն նման մարդկության հանդեպ սենց հանցագործությունը է եղել, մարդակերությունն է եղել, բայց մեծ հաշվում, մեր հարցը չի լուծվում, մենք բարոյական այսպես հաղթանակներ ենք տանում, միլիոններ են ծախսվում, նորից եմ ասում, այսօր շատ հեշտ չի դրսում թեկոս ապրոխային իրակեցությանը, դեռ մի բան էլ մարդ մասնաբաժին է անում ազգային կարևոր հարցի և ինքն էլ բավարարված է զգում, որ իրեն լուման ներդրեց ազգային կարևորագույն պայքարին, բայց ուրատանում այդ պայքարը։ Եթե այդ պայքարը չի տանում միջազգային դատարան, չի տանում փոխհատուցման, այլ արդեն 100 տարի նրանում է, որ հանցագործը վայելում է իրեն հանցագի պատասխանատվություն չի գնում, այս կազմակերպությունները ցավոք սրտի, թո չվիրավորեն որից է մեկը, անձնապես ես չեմ ուզում հիմա անուններ տալ կամ կազմակերպություն, բայց երբ որ պրոցեսին փորձում ես մտողի բարձրանալ վերևից նայել, սա մեր ձեռնտու գործընթաց չի, սա հայ ազգի որից է արդյունք չտվող գործընթաց։ Դրա համար ինքս հանդիսանալով նման կազմակերպության հայդատը հետապնդած կազմակերպություն գտնում եմ, որ պետությունը պետք է իրեն միջազգային իրավունքները դնի արդեն սեղանին։ Եվ համոզված եմ, որ նույնիսկ եթե Հայաստանի պետությունը ոչ թե դնի սեղանին, նույնիսկ ցանկություն հայտնի, որ ես հերիք եղավ, որ եղավ, շնորհակալություն Սփյուռքյան կազմակերպություններ, այո, ունեմ ձեր աջակցությունը, բայց ես հարցը արդեն տեղափոխում եմ միջազգային դատարան, որտեղ ես միջազգային իրավունքի սուբյեկտ եմ, ունեմ ձեր աջակցության կարիքը այսի ժամանակ։ Այս ժամանակ նույնիսկ Հայաստանի հանդեպ ճնշումները կվերանան տարբեր հարցություններում, եւ ֆինանսական, եւ արտաքին քաղաքական, եւ Ղարաբաղի հարցում համոզված են։ Բայց երբ որ այս ամինչը չկա, իսկ այդ կազմակերպությունները չեն կարող իրենց պետությանը դեմ գնալ պետական շահերին, եւ Սերժ Սարգսյանի սկսած այս գործընթացը շատ համահունչ չէր, եւ շատերս մենք փորձեցինք դրամաբանությունը հասկանալ եւ չգտանք։ Այ ամենից գալիս է ստեղից եւ նույն կենտրոնից կամ միջնորդավորված նման Սաշիկ Իսկանդարյանները որ կա, այս ամենիչը նույն տեղից է գալիս, այս ամենիչը ֆինանսավորում են, այս նույն տեղից է ֆինանսավորում տասնյակ հարյուրավոր հայագիտական կենտրոնների աշխարհ։ Ես չեմ պատկերացնում մեկ ուրիշ ազգի հանդեպ պատկան հայկական ամբիոններ, հայագիտական կենտրոններ, որոնք հենց կազմակերպված ձևով գրում են պատմական զերծարարությունների, որ հայ ազգը քոչվոր է եղել, ես եղել են, եւ ասենք խոսքի հայ բարեգործական ընդհանուր միությունը ֆինանսավորում ամբիոնը, եւ մարդիկ ասում են մենք շատ ազգային գործ արեցինք, տեսեք օթարության մեջ տեսել է հայագիտական ամբիոն, բայց կարծացեք ինչ է տալիս, ինչ պրոդուկտ է տալիս հայագիտական ամբիոնը, մեզ դարձնում է քոչվոր, ասում է որ քրիստոնեությունը այդ վաղ չի եղել, այս վաղ տեղը դասագրքել մյուս մեջ։ Ես ամենի չէ, ես ուզում եմ այս կոնտեքստի մեջ տեսնել եւ ձեր գործընթացը որ սկսել են, որպեսզի մենք նախ պատկերացնենք թե ինչու ժամ ներդեմը կանգնած եւ չտպագրվել անգլերենը, դուք ուղղակի ընդունեք բնականոն գործընթաց, բնականոն գործառույթ, մոդայի բառը օգտագործել։ Ես մի քիչ կայթակղում եք ինձ, ես վերհիշեմ իմ գրած ամերիկյան հայրենության մասին այն մենագրությունը, որտեղ երբ այդ ամբողջ զերծարարությունը դասակարգված է, շարված է, ով ինչ է արել, բայց ես չեմ ուզում այս կայթակղության դիմարտվել, վերադառնանք այս հարցին, կոնկրետ այս գործով ես մի օրինակ եմ հիշեմ, եւ փոխանցեմ ձայնը պարոն Մեսրոպյանին, այս տարվա մարտ ամսին գտնվելով Միացյալ Նահանգներում Հորիզոն հեռուստակայանով մասնակցեցի մի քննարկման, որի մասնակցում էին նաև
պարոն Հարությունյանը, պարոն Ժան Քոսակյանը, Ասպարես թերթի խմբագի, պարոն Աբուկովիկյանը։ Երբ ես ներկայացրեցի այս գործի ընթացքը, վերաքննիչ դատարանն արդեն որոշում ընդունել էր, վճռաբերը չէր ընդունել, Ասպարեզի խմբագիրը ասեց, գիտեք ինչ, ես ընդունում եմ, որ մենք թերացել ենք այս գործում, չենք լուսաբանել բավարար չափով, թե տեղյակ էինք, խոստանում եմ, որ այդ հարցը մենք կշտկենք եւ այլն։ Իսկ ինչ նշանակում լուսաբանել, նշանակում է տեղեկացնել հայությանը, որ ահա այսպիսի խնդիրների առջև ենք կանգնած մենք արդեն բուն Հայաստանը։ Եվ դարձյալ այդ խոստումից հետո, որը հնչել է հրապարակայնորեն եւ մեր կայքում էր այդ ամբողջ հարցազրույցը զետեղված է, կարող են ստուգել, այդ հայտարարությունից հետո գետ մեկ հրապարակում Ասպարես թերթը չի արել, ինչ վերաբերում է նաեւ Հարությունյանի Կալիֆորնիա Կուրիեր թերթին եւ մնացած ամբողջ անգլերենի մամուլին բացառությամբ երկու թերթի հրապարակել է մի հոդված Armenian Observer-ը, Ստեփան Սարգսյանի հոդվածը եւ մի հոդվածը հրապարակվել է Աբուջաբալյանի USA Armenian Life, եթե չնշվալ, Մայստեր Նանդով, այդտեղ հրապարակել։ Պան Մեսրոպյան, այս արդի ձեր կարծիքը։ Ես ճիշտ ասած չեմ զարմանում, որ նման իրավիճակ է ստեղծվել եւ ոչ միայն Սփյուռքում, այլ նաեւ ընդհանրապես եւ Հայաստանում եւ ընդհանրապես հայազգի մոտ։ Խնդիրը կայանում է նրանում, որ արդեն երկար դարեր շարունակ կարելի ասել, որ ազգային առաջնորդ առաջնորդությունը որպես խաղ մեզ մոտ ձևավորված չեն, կան առանձին ազգային գործիչներ, որոնք պատմություն ցույց է տալիս, որ նրանք ազգային առաջնորդներ են։ Խնդիրը կայանում է նրանում, որ ինչ-ինչ պատճառներից ելնելով եւ այսօր էլ մենք չունենք ազգային առաջնորդներ, որոնք առաջերդ են պետք է լինեն անկախ, հայրենասեր, իրենք պետք է ամեն ինչ անեն, անգամ զոհաբերեն իրենց ամբողջ կյանքը, որպեսզի կարողանան ազգը առաջ տանեն։ Տեսեք, մենք շատ ենք խոսում ցեղասպանության մասին եւ շատ ենք սլակները ուղում թուրք կառավարության եւ ընդհանրապես Թուրքիայի նման վայրենի պահվածքի մասին եւ հիմա փորձում ենք իրավաբանորեն խնդիրներ լուծել։ Բայց ստեղ կա եւս մի հարց, որը ինձ շատ է մտահոգում, այն է, որ այն ժամանակ մեր ազգը նույնպես ուներ առաջնորդներ, բայց միայն այն պատճառով, որ ազգը չուներ խաղ որպես երևույթ առաջնորդների, մենք ուղղակի շատ վտանգավոր մի իրավիճակի մեջ ընկանք, որ ժողովուրդը պարզվեց մեծ իմաստով գլուխ չունի, կան առանձին անհատներ, նույն նշտեն եւ այլն, բայց ընդհանուր առմամբ մենք ուղեղ առաջնորդ չունենք, սա մեր պատմական ողբերգությունն է, որովհետեւ գիտեք ինչ, պարոն Արաքելյանը ասեց, որ սկսվեց սկզբից նախաձեռնասպանային գործողություններ, դե մենք գիտենք Աբդուլ Համիդի ժամանակ 1800-ական